ինչ ռիսկեր են պարունակում պետական գնումները և ինչպես են գրպանվում հանրային միջոցները։ Պետական գնումների միջոցով հարկատուների վճարած հարկերից տարեկան հարյուրավոր միլիոն դոլարներ են ծախսվում պետության և համայնքների կարիքների համար։ Բնական է, որ կլինեն մարդիկ, որոնք կուզենան յուրացնել հանրային այդ միջոցների մի մասը։ Փորձենք հասկանալ, թե հիմնականում ինչ մեխանիզմներով է դա հնարավոր։ Առաջինը գնվող ապրանքի կամ ծառայության տեղ առաջադրանքի կամ ավելի պարզ ասած որակական և քանակական բնութագրի հարմարեցումն է կոնկրետ մատակարարի։ Այսինքն, պաշտոնատար անձինք մատուցվելիք ծառայության կամ գնվող ապրանքի համար այնպիսի բնութագիր են ներկայացնում, որ դրան բավարարի իրենց ցանկալի մատակարարը։ Այդ մատակարար կազմակերպությունը կարող է կապված լինել պաշտոնյայի հետ կամ պարզապես մրցույթը հաղթելու դիմաց կաշարկ տալ պաշտոնյային։ Օրինակ, պաշտոնյայի եղբայրն ունի 3 ոտանի սեղանների արտադրամաս, և պաշտոնյան իր հիմնարկի համար սեղանների գնման մրցույթում նշում է, որ սեղանները պետք է լինեն 3 ոտանի, այլ մատակարարները մրցույթին չեն մասնակցում, քանի որ բոլորի սեղանները 4 ոտանի են։ Սակայն այս մեթոդին դիմելը դժվար է, քանի որ բոլորի համար տեսանելի կլինի, որ կոնկրետ մի մատակարարի համար է գրվել բնութագիրը։ Երկրորդ տարբերակը ավելի բարդ է։ Դրանում ապրանքի բնութագիրը թեև արդար է գրված և ապահովում է մրցակցություն, սակայն պաշտոնյաները պայմանավորվում են կազմակերպություններից մեկի հետ, որ մրցույթից հետո աչք կփակեն ապրանքի կամ ծառայության որակի վրա կամ էլ որոշակի արտոնություն կտան։ Արդյունքում այս կազմակերպությունը, նախապես իմանալով, որ կարող է ավելի անորակ ապրանք մատակարարել, ավելի էժանգին է առաջարկում և հաղթում մրցույթում։ Օրինակ, հայտարարվում է 5-րդ կարգի թղթի մատակարարման մրցույթ։ Այլ բարեխիղճ մասնակիցները առաջարկում են այն մատակարարել շուկայական գնով, սակայն կոռուպցիոն սխեմայում ներգրավված մատակարարը առաջարկում է 5-րդ կարգի թղթի շուկայական գնից էժանգին հաղթում մրցույթում, բայց մատակարարում ոչ թե 5-րդ, այլ 4-րդ կարգի թուղթ։ Ընդունող պաշտոնյան էլ կաշարքի կամ այլ բանի դիմաց աչք է փակում մատակարարվող թղթի որակի վրա։ Այս սխեման կարող է եւ այլ կերպ դրսևորվել։ Օրինակ, հայտարարվում է ասֆալտապատման մրցույթ, որում նշվում է, որ մեծածավալ աշխատանքները պետք է արվեն ձմռան մի ամսում։ Կառուցապատողները չեն դիմում, քանի որ գիտեն, որ ձմռան եղանակին ու այն էլ մի ամսում չեն կարողանալու կատարել աշխատանքը։ Սակայն մի մատակարար, որի հետ պաշտոնյաները եկել են կոռուպցիոն համաձայնության, գիտի, որ մրցույթը շահելու դեպքում հետո կկարողանա դիմել պետական մարմնին և ստանալ աշխատանքների կատարման ժամկետի երկարացում։ Ահա այս և նմանատիպ այլ արատավոր մեխանիզմների շնորհիվ էլ հարստանում են կոռուպցիոներ ու կաշառակեր պաշտոնյաները, յուրացնելով պետական միջոցները, որոնք գոյանում են մեր վճարած հարկերից։